Օսկարակի ռեժիսոր Թերի Ջորջը Հայաստանում պատմել է աշխարհացույց խոստում ֆիլմի նկարահանման ընթացքում հանդիպած դժվարության և ճնշումների մասին։ Կինոն հայերի ցեղասպանության մասին է։ Ամերիկահայ անվանի գործարար և բարերար Քրք Քրքորյանի նախաձեռնությամբ կյանքի կոչված խոստում ֆիլմն այս տարի թողարկված ամենաթանկարժեք ֆիլմերի ցանկում է։ Ֆիլմի արտադրողները ստացել են Շինդլերի ցուցակը կամ հյուրանոց Ռուանդա ֆիլմերի նմանությամբ աշխատանք, որը պատկերում է պատմական վայրագությունները։ Չնայած կինովարձույթներում ունեցած ոչ հաջող մեկնարկին, խոստում ֆիլմը ազդեցություն կունենա համաշխարհային քաղաքականության ամբողջ պատմության ընթացքում մարդու իրավունքների խախտումների իրազեկվածության տեսանկյունից։ Խոստումը ֆիլմի ստեղծագործական խումբն ամեն անգամ այս հոլովակը դիտելիս հուզվում է ու հիշում իր տված խոստման մասին։ Կատարեցին վիթխարի քայլ, ստեղծեցին պատմական ֆիլմ։ Օսկարակի ռեժիսոր Թերի Ջորջը երկրորդ անգամ է Հայաստանում։ 4 տարի առաջ երբ այստեղ էր հետազոտություններ անցկացնում, չգիտեր ֆիլմը պատուհ կտա թե ոչ։ Իր նկարած ֆիլմերի շարքում խոստումը Թերի Ջորջը ամենահուզականն է համարում։ Ֆիլմի միջոցով մարդկանց վերադարձում է հայոց ցեղասպանության ապրումները, ցավն ու տարապանքը։ Հույսում եմ, որ ֆիլմը կօգնի հայերի ցեղասպանության ճանաչմանը։ Այդ հանցագործությունն առայսօր կրկնվում է։ Պատմությունը լսելի դարձնելը կարող է օգնել ցեղասպանության դեմ պայքարին։ 20-րդ դարի ամենամեծ ոչռագործությունը դեռ չի ճանաչվել միջազգային հանրության կողմից, և այդ պատճառով այսօր տեսնում ենք այն, ինչ կատարվում է Սիրիայում և Միանմայում։ Խոստումը ֆիլմը երկար ճանապարհորդություն է անցել, բազմաթիվ կինոէկրաններ բարձրացել։ Թերին կյանքի կոչել մի նախագիծ, որը շատերը կվախենային անել, ասում է խոստումը ֆիլմի պրոդյուսեր Էրիկ Էսրայելյանը։ Նա շեշտում է, ճշմարտության մասին խոսելը շատ դժվար է, իսկ Թերի Ջորջը արել է դա։ Ֆիլմն ավարտվում է խորհրդանշական «Մենք դեռ կանք» նախադասությամբ։ Թող դա բոլորն իմանան, որ հայերը միշտ կան։ Մարդկանց վերաբերմունքը ֆիլմին մեզ ոգևորում է։ Դալար Կազանչյանը համոզված է, խոստումը թնդացրել է աշխարհը մարդկային իրավունքների պաշտպանության մեսիջներով։ Շատ հավատ ենք, որ այդ մարդկային իրավունքներով և մարդկային խիղճը ներկայացնող այս պրոմիսը նվիրվեցավ հայ ցեղասպանության հիշատակի, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա, և որպեսզի մենք փորձենք մեր մասնիկն անդրադառնալ արգիրելու համար և փորձելու կանխելու համար ապակա ոյևէ մեկ դժբախտություններ, ոյևէ մեկ ուրիշ ազգի մահանձը։ Ոչ հայերը հիմնականում ֆիլմը դիտելուց հետո երկու կարծիք են արտահայտել. «Մենք շատ բան գիտենք հայոց ցեղասպանության մասին, և մենք չգիտենք այդ մասին որևէ բան»։ Նրանք ապշել են անգամ ցեղասպանության երևույթից։ Երբ ոչ հայ ռեժիսորներից կամ հանդիսատեսից լսում են, որ երբեք չէին լսել հայոց ցեղասպանության մասին, և զարմանում են, որ Միացյալ Նահանգները կամ Մեծ Բրիտանիան միջև օրս չեն ճանաչել այն, և որ Թուրքիայի կառավարությունը մերժում է ցեղասպանությունը, այս առումով կարծում եմ ֆիլմը հաջողված է։ Օսկարակի ռեժիսորն ասում է, որ խոստումը ֆիլմի նկարահանումն անելիս ամենադժվարը եղել է գետի ջարդի դրվագի բեմադրությունը։ Կինոյի ամենահուզական պահը նկարահանելիս Թերի Ջորջը կանգնել է մի կողմ և թողել, որ դերասաններն իրենց կորցնանեն։ Աշխատում էինք անել այնպես, որ 13 տարեկաններն էլ կարողանան դիտել, տարածվեր դպրոցներում։ Այս ֆիլմն ունի նաև կրթական առաքելություն։ Ֆիլմի էկրան բարձրանալուց հետո խոստումի մասին բացասական մեկնաբանություններ էին գրում։ Հետաքննող լրագրողները պարզեցին, որ ցեղասպանություն ժխտողներն են կազմակերպում։ Չնայած դրան, մարդիկ դիտել են խոստումը ու տպավորվել։ Դա նոխկալի էր։ Մենք այդ ֆիլմը չենք նկարել մեկ ամսվա համար։ Դա ֆիլմ է 100 տարվա։ Օսկարակիր կինոռեժիսորի հաջորդ ֆիլմը կլինի Իրանից Դամասկոս փախած փախստականների մասին։ Ժամանակակից դրաման նկարահանվելու է անհետացում վերնագրով գրքի հիման վրա։ Թերի Ջորջը անկեղծանում է, նոր ֆիլմի անունը կուզենար դնել «Խոստումը 2»։ Արամ Արարատյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։